Karesin sizin için ruhu bu. Şuna kadar için böyle gerek. Yapay karım ek zer şairi, zer hayli niki ama. Neyi hayli niki? Yerki hoskov asem, inç et eğim etsel. Ben inç ort eğim etsel. Çiğ eğil adpisi ahet med yerkili patmışan mek. Hazar inar inmesine erkuy nesin çörst vakamlediğim. Arsakhi 4,000 karakusi kilometrin. Kumar vela. 8,200 քառակուսի կիլոմետր եւ Արցախի հանրապետությունը դարձել է 12,600 քառակուսի կիլոմետր 12,600 Էլեք չեմ իսկ ստորագրվել է թուղթ որով 12,600-ից 10,100-ը տրվում է Թուրքերին մնում է 6,500 Են ձախ կողմում սադրանքների մի տրվեք նման ձևի 10,100 քառակուսի կիլոմետր հանձնելը անընդունելի է։ Ուզում եմ ձեզ ասել, որ այս հետքը 2 տարի առաջ երևում է։ Երբ որ հարձակվում էր քաղաքական կուսակցությունների վրա, երբ որ հարձակվում էր ստրատեգիական դաշնակիցների վրա, նախկին զինվորականների վրա։ Այս տարի հոկտեմբերի 8-ին, դեռևս երբ որ մարտերը գնում էին Հադրութի կողմը, արդեն մշակվել էր, որ Շուշին պիտի հանձնենք։ Հարավային կորպուսը բոլորովին ջարդվեց ու մարդիկ նահանջում էին։ Չնայած այնտեղ որտեղ հերոս քաջապար տղաները կանգնած էին կարող էին ավտոմատ հակագրել հետ բերել դա չէր թույլատրվում եւ Արտաշուշին գրավելուց նրանք գրավում էին մենք գալիս ենք հետ էին գրավում նորից գրավում էին հետ էին գրավում ու մեզ ասում էին հետ եկեք որովհետեւ հոկտեմբերի 8-ին արդեն Փաշինյանին ասվել էր որ Ալիևը ուզում է բոլոր 7 շրջանները պլյուս Շուշին պլյուս ինչ կասենի գրավել բուն Լեռնային Ղարաբաղից մի բան էլ Հայաստանից Ղազախի շրջանի գյուղերը կան, բան կան, բարխուդարի բան կայարան կան, նաև հարավում Գորիսի սխապան գնացող ճանապարհը ըստ էության նախկինում կառուցված է եղել Ադրբեջանի տարածքների վրա։ Ես էլ չեմ խոսում, Մեղրի կարիդորը, չնայած Մեղրի կարիդորն ասում են ընդամենը ճանապարհ ենք տալիս, թույլ ենք տալիս անցնել Մեղրիով, առաջել դա կար։ Սա անընդունելի բան է։ Սա արվում է նրա համար, որպեսզի ունենանք զրոյական խնդիրներ իբրտե Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ եւ հետո ինչ ուսենանք անենք։ Սորոսական գրանտակեր մասան այստեղ ծավալվի եւ սկսի ճակերտավոր ասած դեմոկրատիա կառուցեն։ Թեղասպան։ Սա սրան են մեզ տանում։ Մեզ տանում են նրան, որ հենց Ղարաբաղը մի կողմ Հայաստանը պիտի դառնա թուրքական վիլայետ, ինչը ինչպես օրեցօր դառնում է Վրաստանը։ Հասկանում եք։ Սա հասկացեք։ Մի բան են։ Շատերն ասում են Մեր ստրատեգիական դաշնակիցը Ռուսաստանը չօգնեց, մենք աղաչել ենք, որ սա սրվակնենք։ Որտեղ Ալիևը ասում է, լրիվ եմ ուզում վերացնել։ Մենք խնդրել ենք սրա համար։ Հիմա այսպիսի մարդը, եթե մնա, Փաշինյանը մնա իշխանության, ինչ են կանելու։ Արդի դրոշակը ոչ ինչ չեմ ասում։ Թողեք արծվի դամաշերը։ Վստահեք, որ վաղը Երևանը չտալու։ Ոչ մի դեպքում։ Մնա պիտի հեռանա, օր առաջ, ժամ առաջ, այսօր։ Կամ ինչպես պետք է մենք տանենք այն երկրի նախագահին ասում որ ես տեղյակ չեմ ինչի դու փալաս ես որ դու տեղյակ ես Սամանադրությամբ ընկեր ջան մարդու մեծ ձեր կյանքի Ղարաբաղցիների հարցացիների կյանքի պատասխանատուն իդեպ այդ մարդն է Արմեն Սարգսյանը այո այսինքն մարդիկ եսեւի ղեկավարությամբ ոչ կարելի ունենալ այսօր մենք Նիկոլի հարցը պիտի լուծենք պիտի լուծենք եւ լավ կլինի ոչ եմ անում Նիկոլ Փաշինյանին հեռանա ոչ եմ անում ոստիկաններին հարգելիներես միացեք մեզ Ձեր երեխեքի համարա այն տարածքը որ մեզ տվել են մենք դեռ չենք կարող վերարտադրվել այն տարածքը որ մեզ թողել են քիչ է գոյատևելու համար դրանք մեր տարածքներն են ազգը ձևավորվում է որոշակի տարածքի վրա հասկանում եք ազգը հենց այնպես չի ձևավորվում ազգը չի կարող մի հատ փողոցի վրա յոլա գնալ ձեզանից շատ բան է կախված այսօր այսօր դուք պատմություն եք կերտում հիշեք այսօրը հիշեք որ ամեն ինչ փոխվելու է Ես չգիտեմ, ինչքան կարող ենք եփել, բայց մի զգալի չափով ամեն ինչ հետ ենք բերել ու զգալի, չշող մեծ ամացությամբ ես վստահ եմ, իմ փորձը դա է ասում։ Չընկրկեք, չընկրկեք։ Այսօր կփորձեն իրենք չպետք է հասցնեն ձերբակալեն։ Ես գիտեմ, որ հիմա դուրս են գալու, կանգնած են որ մեզ ձերբակալեն։ Չընկրկեք, ինչ են որ լինի, չընկրկեք։ Դուք եք որոշել ձեռներից բաշի թողնել։ Միա ստահակի հետ գործունեք, ստահակ, իսկական ստահակ, եկավ բոլորին ասեց, բանը կաշառակ երեկես եք, մի հատ քրեական գործ չկարողացավ հարուցել ապացուցել, նա չի կարողանում պատկերացնել ազնվությունն ինչ է, 200 միլիոն բյուջեից պարգևաբուջետներով թալանեց, եւ այլն, ես մենք չենք կարող տանել այս բոլորը, այս բոլորն այլևս անտանելի է, չկա մի հատ բարեկամ, մի երկու հատ բարեկամ ունենք, այլևս մեր բարեկամները չեն իրապաճառով, ինքը պիտի գնա, շնորհակալություն ձեզ